Պարոն ջան։ Հա, խնդրեմ։ 200 մետր ճանապարհահատվածն է, աշխատանքները սկսել եւ ավարտել ենք Բարև ձեզ։ 2025 թվականին։ Ընդհանուր ծրագրի արժեքը Որ գյուղն է միացնում մայրուղուն։ Մայիսյան։ Մայիսյան գյուղը, հա։ Դե Մայիսյան գյուղ մի հատ էլ դեպի Գյումրի գնացող ճանապարհ, հա, միասնիկ է։ Այս ճանապարհը շարունակելու ենք, դուրս է գալի Արմավիրի միջով դուրս է գալու, այսինքն դա Գնալու է հասնի ուր։ Արմավիր զորամաս չհասած աջ ենք թեքվում, այնտեղից գալու է սենց դուրս գա ճանապարհ։ Հա։ Երբ է կառուցվել։ Սա կառուցվել է 2025 թվականի ընթացքում, նա սկսել է Հիմնանորոգում ա եղել։ Հիմնանորոգում ա եղել։ Շատ լավ։ Շատ լավ։ Մայիսյան գյուղ մայրուղու հետ է միացնում։ Ինչ ունենք հիմա մարզում, ինչ գործեր ենք անում։ Ներկայացեք, պարոն Չերչյան։ Պարոն վարչապետ, անցած տարի ընդհանուր առմամբ շուրջ 52 կիլոմետր ճանապարհահատված ենք հիմնանորոգել։ Մենակ դե բանը, դեպարտամենտը։ Այո, միայն Իսկ սուբվենցիայով, Մոտ դրա կեսի չափ էլ սուբվենցիայով։ Այսինքն մի 70 կիլոմետր իրան։ Հանրապետությունում սենց է, 256 կիլոմետր սուբվենցիայով ենք արել, 504 արել ենք դեպարտամենտով։ Այսինքն մոտավորապես Այդ 500-ի մեջ սուբվենցիան չենք հաշվում, Չէ, պարոն վարչապետ։ հա։ 500 Պարոն առանձին։ վարչապետ, 26 թվի սուբվենցիայով ասֆալտապատման նախագծերը պլյուս մինուս 70 կիլոմետր է կազմում եւ գյուղամիջյան ճանապարհները արդեն։ Շատ լավ։ Արմավիրում 50 52 կիլոմետր շուրջ 5 միլիարդ դրամ արժեքով։ Հիմա ունենք արդեն ճանապարհներ, որ նաև փոխանցիկ օբյեկտներ են այս տարվա, օբյեկտներ են, շինարարական աշխատանքները արդեն Այս մեկնարկել են։ դեղինները ընթացիկներն են, թե Մի մասը արդեն շինարարությունը սկսել ենք, մի մասը փորձաքննության նախագծման։ Հա, վերջ էլի, դեղինները որ 114 պլանի մեջ կիլոմետր, է։ Պարոն վարչապետ, փոխանցիկ օբյեկտներն են եւ նրանք Փոխանցիկ այնա, որ շինարարությունը սկսվել է, բայց չի ավարտվել։ Եկել ենք այս տարի, հա։ Բայց չի ավարտվել։ Դե միշտ 114 մետր, այսինքն ընթացքի մեջ գտնվող ճանապարհ կա։ Եւ որոնք ընթացքի մեջ են փաստաթղթավորման մասով կամ շինարարության, այսինքն բաներ կա, նախագծի մրցույթներ ենք անում շինարարության։ Մենք սովորաբար Հա, միշտ Միասնիկյան աշխատում ենք գյուղը հենց։ մի 800 կիլոմետրի վրա, որից ամեն տարի 500 կիլոմետրը հանձնում ենք շահագործման։ Հա, էլի մեր փորձից, որ պլանավորում ենք շատ, որ մեր այսինքն պլանավորում ենք, պլանավորումից շատ սկսում ենք, որ հասնենք մեր ուզած կետին։ Սա դիմացով էլ Մրգաշատն է, մենք այնտեղ եղել ենք։ Հա, կամուրջը Պատրաստ է, կառուցվում։ դեկտեմբերին ոնց զեկուցել ենք, Հա։ այդ ժամանակ ավարտել ենք արդեն։ Շատ լավ, շատ լավ։ Ուրիշ բան ունենք ստեղ նայելու Սա քննարկել։ նշում է դե պարոն վարչապետ, Հա։ ոնց զեկուցել ենք, Թերմոֆլեքս ենք անում, Բայց հիմա սրա խնդիրը հասկացանք, բայց դեպքում ձնից մաքրելու աշխատանք, Ստեղ այդպես խնդիր չենք ունենում, որ մենք գրեդերով մաքրում ենք։ բայց Սովորաբար գրեդերը պոկում է, չէ՞ սա։ Եթե ձյան շերտը նենց է, որ գրեդերը պետք է շատ մոտ աշխատի, հա։ Հա։ Հիմնականում Մեղրու Լեռնասկում է, որ թերմոֆլեքս չենք անում, Էս եւ Շիրակի մարզում մի քանի տեղ ունենք, որտեղ Շատ առանձին լավ։ անում։ Հա, եղբայր, համեցեք, բարև ձեզ։ Ես մի 2 հեկտար հող ունեմ։ Ստեղ։ Սենց առան, չէ, Ծառաշենի ճանապարհի վրա է։ Ահա։ Ջրերը շատ խնդիր է։ Մայրարում մինչև գալիս է Գիտեմ, ջրերով, ջրերը հիմա գիտեք, չէ՞։ Խորհրդային ասում եմ։ Ձեզ մի բան ասեք, պատկերացրեք մենք ինչքան խորությամբ ենք այդ խնդիրը պատկերացնում։ Մենք հիմա մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ ոնց որ նախորդ 5 տարվա համար ամենաառաջին կարևոր հարցը խաղաղությունն էր, հաջորդ 5 տարվա համար ամենակարևոր հարցը ջուրն է։ Պատկերացրիք, այդքան կարևորություն ենք տալիս։ Երկար տարի Ռուսաստան աշխատել ենք, այդ հողը առել ենք, ծառ ենք դրել, Ճիշտ եք չոր արել։ անում է։ Ճիշտ եք արել, կաշխատենք, կհասցնենք ջուրը։ Լավ եղեք։